Moskvan աջակցում է ցանկացած կառուցողական միջնորդության, որը տանում է Բաքվի եւ Երևանի միջև խաղաղության, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Անդրադառնալով Բրյուսելում Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելի միջնորդությամբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև հուլիսի 15-ին նախատեսված հանդիպմանը։ Նրա խոսքով որևէ հետևություն անելու համար վաղ է։ Մենք աջակցում ենք ցանկացած կառուցողական միջնորդության, որը տանում է դեպի կայուն խաղաղություն, ուստի պետք է եզրակացություններ անել հանդիպման արդյունքների հիման վրա, ասել է Զախարովան։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը հանդիպել է պաշտոնական այցով երկրում գտնվող Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպմանը քննարկել են ռազմական ու ռազմատեխնիկական ոլորտներում Ադրբեջանի եւ Իսրայելի համագործակցության զարգացման հեռանկարները, ինչպես նաեւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Հասանովի խոսքով երկու երկրների միջև գործընկերության բարձր մակարդակը կարևոր դեր է խաղում ոչ միայն Ադրբեջանի եւ Իսրայելի զարգացման, այլև ամբողջ տարածաշրջանում անվտանգության ապահովման գործում։ Կողմերն ընդգծել են ռազմավարական հարաբերությունների հետագա ամրապնդման եւ անվտանգության ոլորտում կապերի ընդլայնման կարեւորությունը։ Ջակարտայում Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հանդիպել է Չինաստանի Կոմկուսի Կենտկոմի արտաքին գործերի հանձնաժողովի գրասենյակի վարիչ Վանիի հետ։ Հանդիպումը տեղի ունեցել Հարավարևելյան Ասիայի պետությունների ասոցիացիայի հովանու ներքո անցկացվող նախարարական միջոցառումների շրջանակում։ Մտքեր են փոխանակվել ուկրաինական ճգնաժամի վերաբերյալ։ Կողմերը քննարկել են Ուկրաինայում խաղաղ բանակցային գործընթաց սկսելու միջազգային հանրության ջանքերը։ Դիվանագետները բարձր են գնահատել համաշխարհային համակարգում աճող տուրբուլենտության ֆոնին Ռուսաստանի եւ Չինաստանի միջև քաղաքական երկխոսության եւ գործակցության զարգացումը։ Հաստատվել է համագործակցության շարունակական կարևորությունը երկու երկրների միջև արտաքին քաղաքական փոխգործակցության խորացման համար։ Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին եւ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկուն հավաստիացրել է, որ իր երկիրը պատրաստ է աջակցել բոլոր անկեղծ ջանքերին, որոնք կարող են օգնել վերջ դնել հակամարտությանը։ Մոդին հիշեցրել է, որ վերջերս մի քանի անգամ խոսել է Պուտինի եւ Զելենսկու հետ։ Հնդկաստանի վարչապետը կարծիք է հայտնել, որ բոլոր երկրները պարտավոր են հարգել այլ պետությունների ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը պահպանել միջազգային իրավունքը։ Նա նաեւ նշել է, որ անհանգստացնող է Ուկրաինական հակամարտության ազդեցությունն ամբողջ աշխարհի վրա։ Մերի Ներսիսյան, Լուրեր,